ham olurik. Sinirli yedor dasaran sinir. Mer herra var dasın partneri şarınak bulmen. Ayrıca var dasın edge. Ağır dasın vet. Dasın Հիսուն երեքերով բաց հարցապում այսօր երեխաներ խոսելու եմ բաց հարցակման մասին, ձեզ կներկայացնեմ թե ինչ է իրենից ներկայացնում բաց հարցակումը և բաց հարցակման քանի տեսակներ կան, առանձին-առանձին կդիտարկենք։ Նախ ասեմ երեխաներ, թե ինչ է իրենից ներկայացնում բաց հարցակումը։ Բաց հարցակումը նա է, երբ խաղաքարի քայլից հետո մեկ այլ խաղաքար բացում է իր հարվածի ճանապարհը։ Երբ բացվում է մեկ այլ խաղաքարի հարվածի ճանապարհը, հարված հասցնող խաղաքարը անվանվում է հիմնական հարցակող։ Հիմնական հարցակում կարող են կատարել թիղը, քագուղին և նավակը։ Հիմա երեխաներ, միասին կդիտարկենք ձեր դասագրքերում պատկերված տրամադրերը և ավելի հասկանալի կլինի, թե ինչ է իրենից ներկայացնում բաց հարցակումը։ Հիմա նայում ենք ձեր առաջին տրամադրին, սա ձեր առաջին տրամադրին է։ Տեսնում ենք, որ զինվորը, թիղը և զի թագուհու հետ միասին գտնվում են մեկ անկյունագծի վրա։ Հիմա այստեղ զին քայլ է անում և բացում է քղի հարձակման ճանապարհը թագուհու վրա։ Սա կոչվեց երեխաներ բաց հարձակում։ Երբ խաղաքարի քայլից հետո բացվեց մեկ այլ խաղաքարի շախի ճանապարհը։ Բաց գոյություն ունի երեխաներ բաց հարցակման երեք տեսակ։ Բաց հարցակում շախով, բաց շախ և կրկնակի շախ։ Հիմա դրանք մենք կդիտարկենք առանձին-առանձին։ Ահա, նայեն երկրորդ տրամադիրը։ Այստեղ ձին քայլ է անում, D-ից շարժվում է F4։ Եկավ F4 և շախ տվեց արքային և միաժամանակ թիղը հարձակվեց թագուհու վրա։ Սա կոչվեց բաց հարձակում շախով, երբ ձիու քայլից հետո բացվեց թղի հարվածի ճանապարհը դեպի թագուհի և ձին շախ տվեց արքային։ ձիու շախից հետո սևերի արքան անպայման պետք է ազատվի շախից։ Արքան շախից ազատվեց և սևերը փղով վերցրին սևերի թագուհուն և ասան նյութական առավելության։ Սա բաց հարցակումն էր շախով։ Հիմա դիտարկենք երեխաներ բաց շախը։ Այստեղ պատկերված է բաց շախի օրինակ, երբ խաղաքարի քայլից հետո բացվում է մյուս խաղաքարի շախի ճանապարհը։ Այստեղ ճանապարհային թիղը քայլարեց և նավակը հայտարարեց շախ։ Սա երեխաներ բաց շախներ։ Հաջորդ տրամադրում ուզում եմ ձեզ ներկայացնել կրկնակի շախ
Ինչ է սա իրենից ներկայացնում։ Երբ շախը բացող քարը նույնպես շախը հայտարարում։ Տեսեք, փիղը եկավ B6, եւ փիղը շախ տվեց, եւ նավակը։ Սա կոչվում է կրկնակի շախ։ Փիղը քայլարեց, բացեց շախի ճանապարհը եւ միաժամանակ ինքը շախ տվեց սևերի արքային։ Այս երեխաներ, կրկնակի շախը ավելի է թուլացնում հակառակորդին, և ստիպում է, որ արքան լալ դեպքում, այս տրամադրում արքան գնա դեպի եզր։ Ահա երեխաներ, մենք դիտարկեցինք բաց հարձակման 3 եղանակները, նորից են կրկնում, որոնք են դրանք բաց հարձակում շախով, բաց շախ և կրկնակի շախ։ Հիմա միասին կլուծենք ձեր տերերի տրամագրերը և վերջին չորորդ տրամագիրը ես կթողնեմ ձեզ, որպեսզի դուք լուծեք և ուղարկեք ինձ։ Հիմա բացում ենք տերերը H71, H53 բաց հարձակում։ Հիմա միասին կարդանք պահանջը, տրամագրեր 1-ում և 2-ում, փորձիր նյութական առավելություն ստանալ։ Պետք է ուշադրություն դարձնենք քայլի հերթականությանը։ Սա ձեր տետրի առաջին տրամագիրն է, և պետք է փորձենք ստանալ նյութական առավելություն։ Քայլը սպիտակներին է, երեխաներ, դուք հիմա կարող եք տեսադասը ստոպ տալ, կանգնեցնել, մի հատ մտածել ինքնուրույն և փորձել բաց հարձակումը օգտագործելով հասնել նյութական առավելության։ Հիմա դիրքը գնահատելով, երեխաներ, մենք տեսնում ենք, որ նավակը, փիղը և արքան գտնվում են մեկ գծի վրա։ Այստեղ երեխաներ, փիղը շարժվում է E2-ից շարժվում է A6, տեսեք այստեղ գրվեց փիղ A6 շախ։ Այստեղ ուղղակի փողի նշանն է տալիս, դուք գրում եք մետաղար H, փիղ A6 շախ, սևերի արքան, տեսանք, որ արդեն սպիտակ նավակի շախի տակ է, և սպիտակների փիղը միաժամանակ հարձակվել է թաղուհու վրա։ Տեսար, փղի քայլից հետո սպիտակ նավակը շախ տվեց է վարքային, և փիղը միաժամանակ հարձակվեց թաղուհու վրա։ Այստեղ սևերը ստիպած պետք է ազատվեն շախից, արքան կգա A1, այսօր գրեց քայլը, արքա A1, նշանն է տալիս արքային, և սպիտակ փիղը կվերցնի B7-ի թաղուհուն։ Ներսես B7 և ասան սպիտակները նյութական առավելության։ Լսանք, ուրեմն, երեխաներ, որ փիղը բացեց շախի ճանապարհը նավակին, հարձակվեց միաժամանակ թաղուհու վրա, սևերը ստիպած փախչեցին շախից, և փիղը վերցրեց B7-ի թաղուհուն, և հասան նյութական մեծ առավելության։
Kyle Severin'le Eric Stefanchek Kurt Czornik. Aha. Karolik Megrope Vizyon Stop Tal Yev Haskanal Te Sever'e İspisi Hezor Kaylun'en Yev İspes Karolik'en Hasnen Yutakan Arabeliçan Uşadiz Yineyin Yerekhanir Tesnum enk vor Sev Navak'e Sev Zimbur'e Yev Spitakneri Tadurin Gıtnevumen Mek Gıtzi Vera Aste Sever'e Zimbur'ov J7-ից շարժվում են J5 շախ տեսնում եք երեխան 3 դեր J5 շախ այդպես գրում եք տրամադրելի տակ շախ տվեց երեխանը եւ միաժամանակ բացեց նավակի հարձակումը թագուհու վրա նավակի ճանապարհը բացեց սև զինվորը որպեսզի նա հարձակվի թագուհու վրա Սև զինվորը շախ տվեց արքային, այստեղ սպիտակները ստիպված պետք է ազատվեն շախից, որովհետև շախմատում կարևորը արքային պաշտպաներն են։ Սպիտակները արքայով փախչում են կամ վերցնում են ժ5-ի զինվորին և սևերի նավակը վերցնում է սպիտակների թագուհուն և սևերը ստանում են նյութական մեծ առավելություն Ահա երեխաներ ինչ եղավ Զինվորը հարձակվեց արքայի վրա շախ տվեց Բացեց նավակի Միաժամանակ բացեց նավակի հարձակման ճանապարհը դեպի թագուհի Սպիտակների արքան ստիպված ազատվեց շախից Վերցնելով սև զինվորին Եվ սևերի նավակը վերցրեց սպիտակների թագուհուն Եվ հասան նյութական մեծ առավելության Տեսնենք երեխաներ ինչ հզոր քայլ է շախմատը և ինչ գեղեցիկ և հզոր մարտավարական հնարքներ կան, որոնք օգտագործվում են շախմատում. Դիտարկենք երրորդ տրամագիրը, այստեղ քայլը սպիտակներին է երեխաներ, և պետք է հասնենք նյութական առավելության ներողություն, նաև կարդան պահանջը, Տրամագիր 3-ում և 4-ում ինչպես կպատասխանես ցույց տրված քայլերին։ Ահա, ձեր տետրերում ցույց է տրված հետևյալ քայլը։ Թագուհին վերցնում է սպիտակների նավակին։ Մեկ րոպե։ Ես քայլը փոխանցելի։ Ահա։ Սև թագուհին վերցնում է սպիտակների նավակին։ Պահանջը հետևյալն է։ Սպիտակները ինչպես պետք է պատասխանեն տվյալ քայլին։ Այսինքն սևերի քայլից հետո սպիտակները ինչ պետք է խաղան։ Գնացինք սևերի թագուհին վերցրեց նավակին։ Այս քայլից հետո սպիտակները հղով գալիս են Ժ5 դաշտ շախ են հայտարարում սևերի արքային հղով և միաժամանակ բացում են նավակի հարձակման ճանապարհը թագուհու վրա սպիտակների փղի քայլից հետո արքան պետք է պաշտպանվի շախից սևերը կխաղան զինվոր F6 և Սպիտակների նավակը կվերցնի թագուհուն և ունենան նյութական մեծ առավելություն։ Ուրեմն երեխաներ տեսանք, որ բաց հարձակման շնորհիվ ինչպես էին հասնում նյութական առավելության։ Եվ հաջորդ վերջին տրամագիրը, չորրորդ տրամագիրը թողնում եմ ձեզ, որպեսզի դուք լուծեք։ Եվ ուղարկեք ինձ Սա արդեն ձեր վերջին չորրորդ տրամագիրն է Քայլը հետևյալն է
պատկերված է այսպես ձեր տետրերում, ինչպես կպատասխանես թագուհին B3-ից վերցրեց D5 քայլին։ Այսինքն այս քայլից հետո սևերը ինչ քայլ պետք է անեն, որպեսզի հասնեն նյութական առավելության։ Ամերոցն է ստեղ մեկ քիչ պատասխան է, ահա, այսպես նոր ճիշտ եղավ։ Նորից ստուգեմ երեխաներ, ահա, այս քայլից հետո սևերը ինչ պետք է խաղան, որպեսզի հասնեն նյութական մեծ առավելության։ Հաղաքար բաց է կողել, լա, ոչին, հիմա, ահա, չստվեց, թագուհին վերցնում է D5-ի զինվորին, ահա, թագուհին վերցրեց D5, և այս քայլից հետո սևերը ինչ պատասխան պետք է տան, սա արդեն լուծում եք դուք։ Եվ ուղարկում եք ինձ Viber-ի էջին, մինչև 2 օրը ժամը 10 երեխաներ։ Ինձ բոլորիդ մաղթում եմ հաջողություն, շարունակեք նույն ձև, ակտիվ լինել, հրամանները լուծատ ուղարկեք և եղեք ամենակարևորը առողջ։ Ստեսություն բոլորից։